Kristallayn Համովջուր պատմական աղբյուրից Վարչապետի Իրան Հակոբյանն էլ Իրանում է, ինչպես գիտեք, խնդրեմ։ Դուք նաև նրա գործունեության եք ակտիվ հետևում, համաձայն։ Ուրեմն ես այսօր ձեզ մոտ բարձանալուց առաջ ձեր շենքի առաջին հարկում կա Հայփոստի մասնաճյուղ։ Այդ մասնաճյուղից մի հարցում եմ ուղարկել Վարչապետի աշխատակազմ։ Եվ դա արդեն իմ 4-րդ հարցումն է, նույնա բովանդակ, որոնցից 3-ի նախորդ պատասխան չեմ ստացել։ Սա էլ արդեն 4-րդն է։ Սպասում եմ, որ սրա պատասխանել չստանամ, նոր դիմեմ դատարան, դատարանով պարտավորեցնեմ այդ հարցերից պատասխանել։ Հարցս հետևյալն է։ Այդ քնիկ նուր է գնացել։ Ես ասում եմ, ավելի ժողովրդես չեմ գրել, էլի։ Ուր է գնացել։ Ինչ իրավական ակտով է այդ գործողումը ձևակերպել։ Դրա Իգնատիերի Տոմսը ով է առել։ Ինքը ով է, որովհետև ասենք օրինակ հանրային ծառայության մասին օրենքում վարչապետի կին հանրային պաշտոնյա գոյություն չունի։ Ասենք օրինակ վարչապետի քավորել չկա, աներձակել չկա։ Բայց քանի որ դրանցից մեկը մարսպետ է, մեկը պատգամավոր է, էլի կարող է դրան գործուղման գնան, ասես թե ինքը որպես քավոր չի գնացել գործուղման, որպես մարսպետ է գնացել, կամ ինքը որպես աներձակ չի գնացել, ինքը որպես ուրիշ ձակ է գնացել։ Բա կնիկն ո՞վ։ Ինչ գործ ունի նրա կինը գնա գործ պետության, եթե նա իր սեփական փողերի հաշվին ա, դա պիտի հայտարարագրվի։ Բայց նրան անվտանգություն ա, նկարները նայում ես, անվտանգության աշխատակից ա ուղեկցում, նշանակում ա պետական պահպանության ծառայությունն էլ ա մարդ գործուղ է։ Ինչո՞ւ ա հիմնավորում, ասենք եթե նա մասնավոր այց ա, պետական պահպանությունը չի ա նրան ուղեկցում։ Հայաստանի դեսպանը ինչի՞ ա, ես արդեն գիտեք ո՞ երրորդն ա, իմ 4 հարցումները, մեկը վերաբերել ա իր Ֆրանսիա կատարած այցելությանը, մեկը Շվեյցարիա կատարած այցելությանը, մյուսը Իսլանդիա կատարած այցելությանը, սա էլ Իրան կատարած այցելությանը։ Ընդ որում իր այցելության առաջի լուսանկարը հրապարակել է 15 զինվորների մահվան մասին օրը։ Ես ճիշտ ասած մտածում եի, ասում եի, իր ցինիկությունը իրան թույլ է տալի, էլի որ մենք այտենց վարկած ունենանք իր մասին մտածելու։ Ես ասի հեսա, ես Իրիկո Սայելի Բուխարին վառելու է, մոմերը շարի, նստի հեռուստացույց նայի, ասի դե հիմա ինչ անի, որ արեց Արցախի շրջափակման ժամանակ, երբ որ ինքը կառավարական դղյակից էր մոմերը եւ Բուխարին վառե ֆուտբոլ նայում, Ադրբեջանի իր գոլեգա բնապահպանները Լաչինի միջանցքում էին այդ նույն խաղը նայում միաժամանակ։ Ու ինքը ասեց հանգիստ նստած ուզում ասի ինչ, որում ասեմ ձեզ, թե ինչեր մոմերը վառը, որովհետև այդ օրը կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիա եղավ, եւ ակցիայի կազմակերպիչները այդ նույն մոմերից տարան դրեցին, որպեսի հիշատակ զինվորները, ինքը ասաց՝ դուք հիշատակի համար եք, ես այդ նույն մոմերից կվառեմ, որպեսի իմ վայելքի համար, հատուկ անում էլի, ես հասկանում եմ այդ ցինիզմի այդ գագաթնակետը։ Ես ասեցի, հեսա այս Սիրիկունը սա նորից էլի Բուխարին վառելու է նստի, մեկ է պարզվեց չի կարա, որովհետև բանում ա, Իրանում ա, ազդեցիկ կանանց ֆորումի ա մասնակցում։ Այս հանցագործության ամենամեծ դրսևորումները սրանց անսահման ցինիզմն ա։ Ես այսօր Ալեն Սիմոնյանի այս հարցազրույցը, որ նայում եմ բրիֆինգը լրագրողները, նման ցինիզմ ես ուղղակի բնության մեջ դժվար ա պատկերացնել, ուստեղ մենակ մի բան է էլի, որ Արադ Միրզոյանը ինչքան դաժան է վարվում Ալեն Սիմոնյանի հետ, որովհետև նա մինչև հիմա Ալեն Սիմոնյանին չի հիշեցնում, թե ինքը ինչ կարգավիճակում էր հայտնվել մարդկանց ոտերի տակ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը, այդ ժամանակ ինքը ազգային ժողովի նախագահ էր, չի հիշեցնում Ալեն Սիմոնյանին դրա մասին, իրան էլ թվում է, թե ինքը կարա ցինիզմով առաջ գնա։ Շնորհակալություն այսօրվա եթե